Operatif ilerleyecek insanlar tanan da Jorjan, uzmem mi kani karıvor şeştadrum hanem. Mer anelikleri masin esiravicak. Araçina mespetka esiravicakom hamahmvel. Amena karıvor. Ençi vorovetev. Amena kam yefor. Ադրբեջանը տեսնում է, որ ունի շանս մեզ իրար դեմ հանելու, ավելի ոգևորվում, ավելի ակտիվանում է։ Մենք պետք է հստակ ցույց տանք, որ անկախ նրանից ներսում ինչ տարաձայնություններ կան եւ այլն, իրանց գործողությունների մեր առաջին արձագանքը լինելու է համախմբումը։ Այս շատ կարևոր բան է։ Ընդհոք ես ուզում եմ ասեմ, որ այս հարցին մենք այս ընթացքում բավարար չափով ուշադրություն չենք դարձրել եւ այստեղ մենք մեր բոլոր զոհերի ընտանիքները, մեր բոլոր գերեվարված հայրենակիցների ընտանիքները, մեր բոլոր սահմանապահ գյուղերի բոլոր բնակիչները Երևանի կենտրոնից մինչեւ 8 համայնքի բնակավայրի գյուղամեջը մենք բոլորս մի ընտանիք ենք եւ մի օջախ ենք եւ պետքա այս տրամաբանությամբ առաջնորդվենք որևէ սասանում այս առումով պետքա չլինի երկրորդը ստապությունը շատ կարեւոր է ստապությունը այս իրավիճակում պարզավոր շատ նյարդային է իրավիճակը շատ հուզական է իրավիճակը պետքա մենք մեր ստապությունը չկորցնենք եւ մեր այսինքն ինչի ստապությունը չկորցնենք եւ նաեւ հավասարակշռությունը չկորցնենք որովհետեւ եթե ստապությունը եւ հավասարակշռությունը կորցնենք դա մեզ կխանգարի իրավիճակը ճիշտ գնահատել ճիշտ կողմնորոշվել եւ ճիշտ որոշումներ կայացնել հաջորդ ամենակարևոր խնդիրը տեղեկատվությունների մեջ թացը չորից կարողանալ տարբերել չկարողանալ չգնալ ամեն տեղեկատվական հնարքի տեղեկատվական պատերազմի զոհ չդառնալ եւ չդարձնել մեզ։ Էլի եմ ուզում ասել, ես համայնքում եմ ասում, ձեր բոլորի աչքերի մեջ եմ նայելով եմ ասում։ Հանկարծ խնդրում եմ որևէ մեկի մտքով չանցնի, թե այսօրվա կառավարությունը ինչ որ ստվերային մութ գործարքների մեջ է, ինչ որ դավադրությունների մեջ է, այդպիսի բան լինել ի բնե չի կարող։ Ընդհակառակը, ես իր ինչ ոնց աստվածա։ Ես ձեր աչքերի մեջ ուղիղ նայելով դա ասում եմ։ Դա բացառված բան է։ Եվ մենք այս իրավիճակում պետքա հաջորդ ամենակարևոր բանը մեր հաստատակամությունը չկորցնել։ Մեր հաստատակամությունը չկորցնել։ Դուք նենց էլ այս գյուղում ապրելով, այս համայնքներում ապրելով դուք նենց էլ ես ձեզ չպետք է ասեմ։ Դուք հերոս մարդիկ եք, հերոս ժողովուրդ եք։ Եվ մենք բոլորս մեր հաստատակամությունը պետքա չկորցնենք եւ հստակ կանգնենք մեր պետության, մեր ինքնիշխանության, մեր անկախության, մեր քաղաքացիության դիրքերում։ Այս շատ կարեւոր արձանագրում է եւ այս շատ կարեւոր հանգամանք է։ Եվ այս իրավիճակում մենք իհարկե էմոցիոնալ սիրով մեր հայրենիքի նկատմամբ լծված ենք, բայց մենք էմոցիոնալ քայլեր պետքա չանենք։ Պետքա հստակ վերլուծենք ինչ հա տեղի ունենում, պետք է հասկանանք ինչ հա տեղի ունենում եւ քայլ-քայլ գնանք այս խնդիրների լուծմանը։ Հիմա ինչ հա տեղի ունենում։ Շատ են հարցնում, ասում են՝ տեղի ա ունենում այն, ինչ որ տեղի ա ունեցել, ոչ մի նոր բան չկա։ Ոչ մի նոր բան չկա, մեզնից ուզում են խլել մեր ինքնիշխանությունը, մեզնից ուզում են խլել մեր պետությունը, մեզնից ուզում են խլել մեր հայրենիքը։ Ղարաբաղի հարցը, Ժողովուրդ ջան, միչեվ հիմա ինչու չի կարգավորվել։ Միչև լավ հետ գնանք միչև 2020 թվականի սեպտեմբերի 27, որովհետև ցանկացած կոմպրոմիս, որին համաձայնվել է Հայաստանը, այդ պայից սկսած Ադրբեջանը այլ չի համաձայնվել։ Այսինքն ասվել է լավ, հանուն խաղաղության եկեք մի հատ սենց ինչ որ մի հատ մի զիջում անեն։ Երբ որ այդ զիջումը դե յուրե չէ, Հայաստանը պատրաստակամություն է ցուցաբերել, հաջորդ իսկ պահին Ադրբեջանը դա բան արել, դադարեցրել է, անընդունելի է համարել, փորձելով ավելի մեծ զիջումներ կորցնել։ Հիմա այսօրվա իրավիճակը ինչի մեջ է։ Այսօրվա իրավիճակը հստակ է, որ Ադրբեջանը խախտել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։
Այստեղ որևէ տեսակետ կարծիք լինել չի կարող։ Եվ այստեղ զիջման մասին խոսք լինել չի կարող, որովհետև հասկանում եք, եթե մենք մեր սահմանը զիջենք, դա ընդհակառակը նրանց ավելի է ոգևորելու։ Մենք ասում ենք հստակ, միջազգային իրավունքի համաձայն սա մեր սուվերեն տարածքն է։ Եվ Ադրբեջանի զինված ուժերը միանշանակ պետք է մեր տարածքից դուրս գան։ Եվ այստեղ է, որ մեր հաստատակամությունը պետք է հստակ երևա։ Բայց մյուս կողմից մենք չպետք է թույլ տանք, որ իրադրությունը կոնտրոլից եւ վերահսկողությունից դուրս գա։ Եվ մենք այսօր առաջինը դիվանագիտական եղանակներով պետք է այս օրակարգը առաջ մղենք եւ հստակ միջազգային պահանջ ձևավորենք։ Այսօր Միացյալ Նահանգները ընդունում է, որ սա մեր տարածքն է եւ Ադրբեջանը պետք է դուրս գա։ Ֆրանսիան ընդունում է, որ սա մեր տարածքն է եւ Ադրբեջանը պետք է դուրս գա։ Հնդկաստանը այլ երկրներ, Եվրոպայի խորհրդանը, Եվրամիության խորհրդանը ընդունեց բանաձև, որտեղ այս փաստը հստակ արձանագրեց։ Ռուսաստանի Դաշնությունը հստակ ընդունում է, որ սա մեր տարածքն է։ Եվ այստեղ մենք պետք է մեր հետևողական հավասարակշռված հաստատակամ ոչ նյարդային քայլերով հասնենք այս տարածքից նրանց դուրս գալու։ Եվ այստեղ էլի եմ ասում, հանկարծ խնդրում եմ, չհավատակ որևէ դավադրության տեսության։ Այն ինչ որ մենք մտածենք, այն ինչ որ կա մեր մտքում, այդ ամեն ինչը մենք ձեզ ասում ենք։ Եվ մենք հետևողական պետք է գնանք եւ ակնհայտ այսօրվա դեպքը նաեւ տեղի ունեցել հետեւյալ կերպ։ Մենք սահմանին միշտ էլ նախկինում էլ ինժեներական աշխատանքներ են արել եւ ինժեներական աշխատանքների սահմանի կահավորման գործը ավարտելուց ես չգիտեմ, հանգամանքները ավելի մանրամասն պետք է պարզաբանել, թե ինչ ա եղել, բայց հստակ է, որ մեր 6 զինծառայողները գերեվարվել են մեր տարածքում եւ նրանք պետք է անհապաղ վերադարձվեն Հայաստանի Հանրապետության։ Սա մեր հստակ եւ աներկվա դիրքորոշումն է։ Սա է մեր ասելիքը, իմ ասելիքը, սիրելի ժողովուրդ։ Հասկացանք, բարո։ Բայց մենակ մի բան խնդրեմ, ձեր ասելիքը հիմա կլսեմ, ուղղակի հաշվի կա։ Ուղիղ եթե համեցեք, համեցեք։ Մի րոպե, կներեք, մի բան ասեմ, ուղղակի հաշվի առեք, որ ուղիղ եթերում ենք։ Խնդրում եմ այնպեսի բան չասենք, որ չվնասի։ Դիտակում եմ, հստակ ասենք, էլի ես Երևանից մեկի քերն եմ ծովը։ Հստակ ումից արցնենք, երբ հա այդ ձեր ասած բանկերին երբ են բաց թողնում։ Ինտերնետից պետք է հարցնեք, բայց աշխատանքային պահով, կամերաների առաջ չխոսանք այդ թեման։ Էս ակմտնենք սենյակ կամ մի կողմ կգնանք։ Պարոն Փաշյանի հարց կարելի է։ Դուք կուտից եք։ Մենք ես կուտից Ղարիբյան Լենդրուշ ներկանամ, 33 տարի ստեղ ապրում։ Եկել եմ այս յուղի թուրքերին խրիտ ենք տվել։ Հհհ։ Ես դերիտերեմ ապրում, հասկացա։ Այդ ժամանակ երբ որ Քալբաջարում նստած էին ադրբեջանցի Խանլարի ամբողջ այդ օբան ոչխարաբուծական ֆիլմը անցավ, ես սարի հետևում էր, որ դերում էին մեր կողմ, հիմա որ թուրքերը նստած էին, որ մենք ձիերով գնում էին փախչում էին, Խանլարի ֆիլմայի վարիչը գալիս խնդրում, ասում էր՝ տղեք, մեկ ազյունա տնելու է, սարերը մնալու, թողեք մենք ոչխարա արածացնենք, չէին թողում։ Հիմա ոնց է այդ ժամանակ մերն էր այդ տերիտորիան, հիմա ասում են Ադրբեջանն է, Թուրքիան։ Ո՞վ ասում։ Թուրքերը։ Դե Թուրքիան շատ մենք ասում ենք։ Հասկանում եմ, բայց թե եթե վերապե։ Հագի, Պարոն Փաշյան, մի բան եմ խնդրում, ինձ պատասխան։ Մենք ունենք պետություն, պետականություն, արգոր նախարարություն ունենք, պաշտպանության նախարարություն ունենք, պետություն ունենք, վարչապետ ունենք, ամեն ինչ ունենք, գերագույն մարմիններ ունենք։ Այսօր քիա մեր դերին իր արդյոք ինչ որ Մուրադով է հետաքրքրվում, բայց մեր մնացած աշխատողանքային այդ ղեկավարները դեմ որ վստահում ենք Մուրադովին, որը Մուրադովը ես գիտեմ որ ունի ադրբեջանական, չէ, մի րոպե, այս նախ ասած ձեր բոլոր նշած մարմինները առանց բացառության զբաղվում են գերիների հարցով և ռուսական խաղապահ զորքերի հրամանատարը այդ առումով, այո, միջնորդական գործունեությունն է կատարում, գնում է, գալիս է, տեսակետներ է փոխանցում եւ այլն, եւ խաղապահների մանդատի մեջ մտնում է նաեւ գերիների փոխանակության հարցը, բայց մեր պաշտոնյաները բոլորը եւ արտաքին գործերի նախ, ես ինքս, հա, արտաքին գործերի նախարար, ազգային անվտանգության ծառայության տնօրեն,
մյուս կարուսները ներգրաված են իհարկե այդ բանակցային գործընթացում։ Այսօր տասնյակ ես հույս ունեմ, չեմ չափազանցնում, բայց շատ մեծ թվով միջազգային կարուսներ նաև զբաղվում են գերիների հարցով։ Եվ դա նաև այն բանի շնորհիվ, որ մեր արտաքին գործերի նախարարությունը, մեր կառավարության դեսպանատները եւ այլն շատ ակտիվ կազմակերպություններ զբաղվում են դրանով։ Բայց նաև այդ եմ ասում, ինչը գերիների հարցով էլ մեր հետևությունը ինչ պետք է արվի։ Նրանք պետք է նրանց շատ հաճախ ոգևորում այն փաստը, որ մենք ներսում տեսնում են, որ գերիների հարցի լուծման ձգձգումով մեր ներսում իրանց հաջողվում է պարակտումներ մտցնել։ Եվ դրանից ոգևորվում են իրանք։ Եվ հետևաբար մեր ճիշտ ռեակցիան առաջինը, որ մենք պետք է ունենանք, մենք պետք է համախմբենք։ Մենք պետք է իրանք պետք է տեսնեն, որ մեր ներսում մեզ չեն կարողանում ներքին բախումների տանել։ Նրանց բոլոր նպատակը պատերազմի ավարտից հետո եղել է Հայաստանում ներքին բախումներ հրահրելը։ Որ ինչի համար հրահրել ներքին բախումներ, որ մենք պատերազմի հետևանքով ցավոք մեր դիմա Կայությունը ավելի ցածրած է, ավելի նսեմ ասում։ Դիմակայման ունակությունները նվազեցնեն, զրոյացնեն, որ անարգել ինչ։ Ես հիմա համեմատում եմ Մուրադովի աշխատանքը այն ժամանակվա Պալյանիշկոյի աշխատանքին։ Լավ է, եկեք գնահատականներ չտանք, խնդրում եմ։ Խնդրում եմ, հաջորդ հարցը, հաջորդ հարցը։ Շատ կարուցողական աշխատում ենք, մեր ռուս գործընկերների հետ շատ կարուցողական աշխատում ենք, և ես համոզված եմ, այսօր էլ հիմա այն մեր պաշտպանության նախարարը եւ գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ էս դեպքի հետ կապ չունի, երեք ես ասացի, Մոսկվայում են գտնվում, իրենք աշխատեն եւ դներեք մի հարց եւս համեց դուք համոզված չեք, որ այսօր ՀԱՊԿ-ը Բելարուսիան Ղազախստան Բելարուսիան Ղազախստան Տաջիկստան Կիրգիստան իսկ փորձը Թուրքական Թուրքական լեզու պետություններ են, որոնք բացահայտորեն պաշտպանում են Ադրբեջանին։ Մենք ո՞նց համոզվենք, որ դրանցից ինչ-որ ուղղություն ունի։ Ես ո՞նց որ նախկինում արդեն ասացի, մենք հետևականորեն պետք է գնանք, ոչինչ, ոչինչ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը երկրները ստորագրել են եւ կոնկրետ, ես ակավարտեմ նոր, կոնկրետ պարտավորություններ են ստանձնել, եւ մենք ասում ենք, որ դրանք պայմանագրային միջազգային պարտավորություններ են, եւ այդ պարտավորությունները պետք է կատարվեն, որովհետեւ գիտեք դուք տենց բան եք ասում, բայց ես մի քիչ այդքան էլ համաձայն չեմ, որովհետեւ այստեղ կազմակերպության ստանձնած պարտավորությունների հարցնա միջազգային եւ հեղինակության հարցնա, եւ մենք բոլորս պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ՀԱՊԿ-ի հեղինակությունը բարձր լինի, գործունակ լինի, եւ մենք մեր պարտավորությունները նրանց նկատմամբ կատարենք, իրանք էլ իրանց պարտավորությունները կազմակերպությունն իր պարտավորությունը մենք հասկացանք, պարոն Փաշա, մենք մի վստահում ենք ու վստահել ենք, ինչպես վստահեցինք Ադրբեջանի խաղաղության պայմանագրի կապիտի Գերակով, հա ուրա ճիշտ եք ասում, հիմա պետք է մենք այդ ամեն ինչը պետք է հետևողական աշխատենք հաստատական, որ կյանքի կոչենք։ Այո, դա միջազգային պարտավորություն է, եւ պարտավորությունը պետք է կատարվի։ Նույնն է վերաբերվում է գերիների խնդրին։ Շնորհակալություն ձեզանից, որ ասեցիք միասնական պետք է լինենք, ես համամիտ եմ։ Մենք բոլորս հեղափոխական, հակահեղափոխական երբ չկան, պետք է միասնական լինենք։ Ու շնորհակալություն ձեզ, որ եկաք ժողովուրդ։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Պարոն Փաշինյան, ես եմ շնորհակալ, որ ասենք ամուր կանգնած եք։ Մեր արոտավայրերի Լեմբրոշ, մեր արոտավայրերի մեկը Ֆոտարքի 80% ցավին գտնվում է Թուրքիա զորության տակ։ Իսկ գիտեք, որ այդքանը գտնվում ազգողության տակ, մի 15-20% նա վտանգավոր արդյունք է մտել։ Թուրքերը եկել են մեր արոտավայրից, մեր նախրի Պահողը չոբան լարեց, թող պախից տեղից, մտել են մեր հողերը, մեր նախրապահին էլ լարեց։ Դե դրա համար մենք ասում ենք, որ… Իմի գյուղը գտնվում է, գյուղը ապրում է, հիմնականում անասնապահության։ Գյուղը տնտեսքյունը անասնապահության։ Գյուղաց, գյուղը գտնվում է շատ դաժան վիճակում, ապրում է։ Պարոն Փաշինյան, մի խնդրանք, կարելի է այստեղից մոտենանք մեր վարուցանակարտերը, որ հիմա կան, խնդրեմ, մի րոպե տվեք, պարոն Փաշինյանի ցույց տան, ես դաշտերը մենք վարեցանել ենք, այս տարածքը, հիմա, դուք է, պարոն Փաշինյան,
Իրավատարի հետ Հա, եւ մեր գործընկերների հետ մի հատ խորհրդակցենք, հետո հարազատների հետ խորհրդակցենք, հետո էլի կխոսենք, լավ։ Ստեղ, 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 ստեղ